Առաջինը, մենք սկսում ենք նստածույց։ Այո։ Երկրորդը, ոչ մեկ, ոչ մի ոստիկանի, որևէ հարված կամ որևէ բռնություն թույլ չի տալի իրեն իրականացնել։ Երրորդ, մարդիկ բռնվում են ձեռներով, եթե ոստիկանությունը սկսի իր գործողությունները, իսկ ինքը դրա իրավունք ունի, եւ դիմադրում են առանց ուժ գործադրելու։ Ով որ կարող է, մնում է, ով որ չի կարող, գնում է։ Այստեղ մնում են այն մարդիկ, ովքեր որ կարող են առանց ոստիկանությանը ուժ գործադրելու դիմադրեն։ Սա է մեր նպատակը, սա է մեր բողոքը, որը որ մենք այսօր ուզում ենք արտահայտել։ Ես հիմա արտահայտում եմ ոչ դեղի այն իմ կամքը, այլ այն մարդկանց, ովքեր ստեղ իմ շուրջ կանգնած էր, և մենք միասին ենք դա որոշել։ Ուստի, քաղաքացիներ, եկեք կազմակերպված, և շատ զգոն այսօր հետևողական ամբողջից դառնանք կազմակերպված ժողովուրդ։ Սա է այսօրվա ամենակարևոր մեր խնդիրը։ Անկախ նրանից մենք ինչի հասնենք, մենք պիտի դառնանք կազմակերպված ժողովուրդ։ Հարցել ենք բաղում։ Ուսի, առանց որևէ բռնության, հանգիստ և սառնասիրտ, առաջ դնելով մեր պահանջը, մենք այսօր պիտի հասնենք դրան, ինչ որ նպատակ դրել ենք։ Եթե այս նպատակը ձեզ բոլորի համար ունելի է։